Խաղաղություն, խաղաղություն է ասում, բայց Ռուսաստանի հետ թշնամանք է հրահրում, հատուկ է անում, եւ արդյոք Ռուսաստանի հետ թշնամանալն օգուտ է մեզ։ Նրանք պետք է ժամանակի ընթացքում դա մտածեին եւ ուշադրություն դարձնեին, որ չթողնեին այս օրի հասներ։ Խիստ երերուն հարաբերություններ են, որը վատ է։ Արդյոք Ռուսաստանի հետ թշնամանալն օգուտ է մեզ։ Չեմ կարծում։ Տնտեսական խնդիրներ կունենանք, իմ կարծիքս։ Սաղետ լի բարեկամներս։ Լի մեր ղեկավարի պրոբլեմներ լի իրանք լավ են։ Ստեղ մենք մեզի շատ մեղք կզգանք։ Հայաստանը պիտի խելոք եղնի, որը չէ։ Այսքան խելացի մարդ ունենք այս ազգի մեջ, այդքան խելացի, այդքան միտք կա, այդքան գիգանտներ են ապրում այստեղ, բայց չեն լսում այդ գիգանտներին, այդ մեծ մարդկանց, այդ խելոք մարդկանց չեն լսում։ Սա խառնվել է իրար, այս աշխարհ չկա։ Ամեն բնակավարներ դժվարություններ կունենան։ Գումարային, տնտեսական ամեն ինչ։ Ամեն դեպքում եզրեր հնարավոր է գտնել, աշխատել իրար հետ։ Դրանպես մի ինչ-որ լավ չեն, բայց ցանկալի կերն լավ լինեին։ Առաջի հերթին մեծամասնության Հայաստանի այդ վաստակած գումարը դրսից է գալիս, հենց Ռուսաստանից, այնտեղից, որովհետև բոլոր այդ խոպան հասկացողությունը այնտեղից, եթե դրսից փող չկա, իսկ Ռուսաստանում աշխատում են, կեսն էլ ուղարկում են այստեղ։ Եթե դա չլինի, այստեղ ահավոր վիճակ կլինի։ Այսինքն աղքատություն, յանի քիչ կար, մեր Շիրակի մարզում նամանավանդ, ավելի կշատա։ Վնաս կտա ինչ։ Ինչպիսի վնաս կտա, այ կոնյակը, ծաղիկը սահմանափակեցին։ Ինձ թվում է, որ մեր ղեկավարությունը պետք է շատ աչալուրջ լինի ու անպայման, անպայման այդ հարաբերությունները, առևտրական հարաբերությունները, խաղաղության բանը, այդ կապերը ամրապնդի։ Շատ վատ է Ռուսաստանի հետ հարաբերությունը։ Խնդիրներ առաջ կգան։ Առաջն է հարց, եթե մի գազը թանկը ծրավ, տուժենք կը։ Հարց, ես քո հարցից հարցով կպատասխանեմ։ Տուժենք կը, ես քեզի հարց կտամ։ Մենք չգիտենք ինչ խնդիրներ կունենանք։ Ոչ տաքություն կունենանք նորմալ, հեչ մի բան մեջ չենք ունենա։ Ինչ ունենք ունենք։ Ռուսաստանը մեզի պետք է։ Մեզի շատ պետք է, որովհետև ոչ Եվրոպային ենք մենք պետք, ոչ Ամերիկային, ամեն մեկը իր շահերը։ Մենք առաջ ինչ ենք ապրել, ախպերական ենք ապրել, բրացկի ենք եղել, այդ ձևի կուզեմ։ Հեչ մեկը մեզ այդ բրացկի չի եղնի, հեչ մեկը, ոչ Ամերիկան, ոչ էլ Եվրոպան։ Չեք տեսնի ինչ կկատարվի։ Ամեն ինչի, բայց ինչի չի կանգնի։ Լրիվ տվել են ռուսին, հիմա նորից այս հարաբերությունները խզեցին, 3 միլիոն հայն եկավ, պետք է ապրի։ Ղարաբաղցիք եկել են, հնարավոր է ապրել, ուր կապրի խեղճերը։ Բայց զուր է Ռուսաստանի հետ անհամաձայնության, որտեղ մեր ժողովրդի կեսը Ռուսաստանում։ Ես Ռուսաստանի հետ բարեկամ եմ։ Ինչը կորոշի, ինչը կենեն առաջ կապրեինք, ինչը լավ էր։ Ես ինչը կենեմ մաշինա ձևանում, այնպես ով ինչ գիտե։ Ամեն խնդիրի առաջը կրակ։ Հա։ Արդեն կանետացել։ Ոչ մի բան չի կրա, երկրից հանե, ոչ մի բան է չի կրա հետ բերե։ Պետք է մտածել մի քիչ է ժողովրդի համար, քաղաքականությունը պետք է մի քիչ, ոչ թե մի քիչ, ժողովրդի կողմը պետք է լինի։ Ամեն ինչը ժողովրդի համար է արվում։ Ուրեմն ճիշտ քաղաքականություն պետք է վարեն, որ ժողովուրդը չտուժի։ Ինչ խնդիրներ առաջ կգան, եթե մենք Ռուսաստանի հետ Իհարկե, առաջինը աշխատանքային խնդիրներ։ Ինչքան հայություն ունենք մենք Ռուսաստանում, այդ մեղք չէ, բայց մի այնպեսի քաղաքականություն կվարել, որ երեխաներ կհասկնա ու կխոսա։ Ճիշտ քաղաքականություն պետք է վարեն, որ ոչ մեկը չտուժեն, աղջիկ ջան։